comorând să zburai dusa, dusa, tasu, plusa, plusa, cea bucur să toată. Un can martin kovkir ai sol aitpes el chartnatsan, vorovetev chein el knel. Բարի օր ձեզ, այ ժողովուրդ, եթերում գդիկ շոունը. Ասում ես սոված չեն ծնվում, սոված սատկում են. Էհ, աշխար, աշխար, հերիք չի կլոր ամի հատ է ֆռմա. Աշխար, կայնի իշնող կա. Դենու, լավ ես, առաջի արա որդուս լավ էլ նմախտվում. Հարևանս էլ տոշնիք ու նման էր ապեր, այդ բողջը ձեքեց մերավ։ Հրը մերն եմ գլխի տարա, հրը մերն եմ սրտի տարա, հրը մերն եմ աշքերի տարա, հրը մերն եմ հոգուտ տա, հոգուտ կեզ։ Մերն ենք իրար, արա, Թոմասիկ ջան։ Մերեք իրար, մերեք մեկ անգամ արժանը պատի։ Մեր արեստավորները պատրաստում են այնպիսի օրիգինալ դագաղներ, որ արարողության ժամանակ բոլորն ասում են, լմերացի դագաղը նայի։ Ծառայությունն իր մեջ ներառում է ժամացույցների կանգնեցում, դիակի փաթեթավորում իր բոլոր ատրիբուտիկաներով, մերեք մետ մոմակալներ, մոխրամաններ, լացողներ, լացցնողներ, հարավողության ընթացքում համահանողների մաման լացցնողներ, ապահովում ենք արարողության ամբողջ թարշախուստը իր օղիներով, խմողներով, արպողներով, կռիվանողներով, Պոսկանդող, պոսկսնող, նաև պոսի գայից մեր հրավիրած գայիշնիկը սապրավաժատկանի արարողություն։ Սպեսրա, արձը մի մոտ, բոլոր ծառայությունները մեկ պատետում, արձը մի մոտ։ Կատարում ենք նկարի ֆոտոշոպ, մազայառացում, էպիլյացիա, սև ու սպիտակ, գունավոր և ամենակարևորը, սովորական սև ժապավենի փոխարեն, Կաշվիա Սվարովսկի քարերով ժապավեն։ Մահացել է ահավոր հեռու բարեկամը, և դուք նպատակա արմար չեք գտնում գնալ արարողությանը, հոգ չէ, դիմեք մեզ, մենք կգնանք ձեր փոխարեն։ Մենք համագործակցում ենք նաև տարածաշրջանում գործող բոլոր գերեզմանատների պահակների հետ, և ցանկության դեպքում կարող ենք տրամադրել չոր և արևտոն տարածքներ։ Արդյունիմոտ, սա է միակ ճիշտ ճանապարհը, արդյունիմոտ։ Ծառայությունն իր մեջ ներառում է նաև ուղեգրեր դեպի դրախտ, արևեշտ է միայն հանգուցյալի մահվան վկայականը, սկսրա, արդյունիմոտ։ Տանջվում է տատիկը, հոգ չէ, զանգարեք մեզ, և մեր մասնագետները մի անգամ են սկանջատ են սիստեմը, միակ կարշ ճանապարհը, արդյունի մոտ։ Մեռնում եք դուք, արեստանում ենք մենք, մերեք մեկ անգամ, արժանապատի, արդյունի մոտ, արդյունի մոտ։ Միքա խնդացի մերը արա նատորի։ Մերեք մեկ անգամ արժանապատի, արդյունի մոտ։ Մի խոսքով այսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Մի խոսքով, միշտ նոր հանդիպում։